Արդյոք հասել եք այն փուլին, որ անկախության հռչակագրի հղումը անելու խնդիրներ։ Չէ, տեքստը մշակման փուլում է, առաջիկայում խորհրդի անդամների հետ կքննարկենք տեքստի պատրաստի մասին։ Անկախության հռչակագրի դուրս գալը, որտեղ Փաշինյանը ասել էր, որ կողմ է, որպեսզի անկախության հռչակագիրը դուրս գա, այդպիսի նախնական քննարկումներ կա, թե դեռ Մենք տարբեր տարբերակներ ենք քննարկում, բայց դեռևս տեքստը մշակման փուլում է։ Այսինքն մի քանի տարբերակ կա սահմանադրական փոփոխությունների, որ ասում եք մի քանի տարբերակներ, մի քանի հայեցակարգեր կան, թե մեկ Հայեցակարգը մեկն է, այդ հայեցակարգի շրջանակներում տարբեր նորմերի հետ կապված կան տարբեր քննարկումներ։ Եվ երբ որ որոշակի լինի տեքստը, իհարկե կկիսվենք ձեզ հետ։ Տարբեր մարդիկ, այդ թվում ընդդիմության ներկայացուցիչները ունեն հստակ տեղեր եւ չէ, չեն գալիս, եւ ես խնդրել եմ, որպեսզի իրենք ներկա գտնվեն այդ քննարկումներին, եւ նաեւ կան, եւ դեռ նիստ չենք հրավիրել, ուստի չեմ կարող պատասխանել առաջարկս։ Մասնագիտացված հանձնաժողովը, որովհետեւ մասնագիտացված հանձնաժողովը Չէ, հանձնաժողով չկա, խորհուրդը նկատի ունեմ, խորհրդի կազմում կան նաեւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ։ Մեկ տարի որ մասնագիտացված հանձնաժողովը մարդ չկա, հա, անդամներ չունի եւ մինչ այս էլ աշխատավարձի միայն 60 միլիոն է հատկացվել։ Սա Այո, եւ մշակվել է հայեցակարգը, ինձ թվում է այդ հարցին ես չէ որ պետք է պատասխանեմ, բայց ամեն դեպքում այդ հանձնաժողովը մասնագիտական աշխատանք կատարել է եւ այդ է, դրա արդյունքն է նաեւ, որ մենք այս պահին ունենք հայեցակարգ մշակված։ Հիմա աշխատանքների իրականացման առաջնորդությունը ստանձնել է Արդարադատության նախարարությունը եւ ըստ էության մենք սահմանադրության տեքստի մշակումը իրականացնում ենք մեր ներքին ռեսուրսի հաշվին։ Հայեցակարգ։